Ողջույն սիրելիներս, մի հատ խնդրում եմ նայեք այսօր ինչ համով բաներ ենք սարքելու, խաչապուրիներ, մեկի տեղը մի քանի հատ, տարբեր ձևերի, այս խաչապուրիները որոշեցի սարքել մի անգամից այն օրը, երբ տեսա Ռուզաննայի վլոգը, որտեղ ինքը պատրաստում էր աջարական ու մերգելական խաչապուրի, ասեցի ես էլ պիտի սարքեմ պարտադիր, ես բավականին հաճախ եմ պատրաստում, որովհետև շատ ենք սիրում, բայց այդ վիդեոն էլ որ տեսա, ասեցի վերջ, անպայման պիտի պատրաստեմ. Եղանակը պատրաստման բավականին հեշտ է, շատ բան անհրաժեշտ չէ, կարող ենք սկսել խմորից, որի համար վերցրել եմ 1 բաժակ տաք ջուր, բաժակի չափը մոտավորապես 200-250 միլի, նույն բաժակի կեսով կաթ, որի վրա ավելացրել եմ մի քիչ բուսայուղ, վերցրել եմ 2 լավ բաժակ ալյուր, դրոշ, 2 տուփ եմ վերցրել, որովհետև ամեն մեկը 8 գրամ է, արդյունքում ստացվում է 16 գրամ, այսինքն մի լավ թեյի գդալ, դրոշ, և մի փոքրիկ կտոր կարակ, վերցրել էի նաև մի հատ ձու, որը հնկավ սեղանից կոտրվեց ու ես մոռացա, որ պետք է ձու ավելացնեմ ու այդպես էլ իմ խմորը ստացվեց առանց ձվի, բայց ասեմ, որ շատ-շատ լավ էր ստացվել, այնպես որ կարող եք ավելացնել և կարող եք նաև չավելացնել։ Ուրեմ, ինչից ենք սկսում։ Տաք ջուրը և կաթը լցնելու ենք այն ամանի մեջ, որի մեջ խմորն ենք պատրաստելու։ Պետքա, որ այդ ջուրն ու կաթը միասին ստացվի ոչ շատ տաք, այսինքն ավելի շատ գոր, քան տաք, որպիսի դրոժը ակտիվանա, ավելացնում ենք մի թեյի գդալ շաքարավազ, ինչի համար, որովհետև խմորիչը շատ ավելի լավ ու ավելի արագ է ակտիվանում քաղցր միջավայրում, իսկ այստեղ կարող ենք տեսնել, թե ինչպես մեր ձուն հեռացավ կյանքից։ Մի քանի ուղակի մանրուքի պետքա տիրապետել, պետքա իմանալ հասարակ մի բան, որ եթե օրինակ շաքարավազի փոխարեն լցնեք մի թեյի գդալ աղ, այդ դեպքում խմորը այդքան էլ լավ չի ստացվի կամ կարող է խմորիչը ընդհանրապես չակտիվանա, նախ եւ առաջ պետք է ավելացնել մի գդալ շաքարավազը, թողնել որ խմորիչը ակտիվանա, հիմա կտեսնեք թե ինչա լինում, ինքը պետք է փրփրի ու հետո նոր արդեն ալյուրի հետ կարելի ավելացնել աղը, փակում եմ մի 10 րոպե իրեն հանգիստ եմ թողնելու, որպիսի սենց այդ երեսի մասը փրփուր կապի, հիմա ցույց կտամ, թե ինչ տեսք պետք է ունենա այս հեղուկը, նախքան ալյուրը ավելացնելը։ Խնդրեմ, 10 րոպե հետո մոտավորապես դրոժը արդեն ակտիվացել է ու այսպիսի տեսք ունի ջուրը, բավականին տհաճ է բուրումի դեպ, չզարմանաք, եթե առաջին անգամ եք պատրաստում, դա նորմալ թթխմորի հոտն է, հայ թթված մի տեսակ անդուր հոտը։ Եվ երբ արդեն մեր հեղուկը պատրաստ է, կարող ենք ավելացնել աղը և ալյուրը։ Ալյուրը ավելացրեցի մոտ 3 բաժակ, ավելի ճիշտ 2 բաժակ ու կես։ Դա արդեն կախված ձեր ջրի բաժակի չափից, կաթի չափից և այլն։ Պետք է, որ արդյունքում ստացվի ձեռքերին չկպչող, հաճելի, փափուկ, ոչ գրտնակի, այսինքն շատ պին, ոչ էլ թույլ։ Հացի խմորից պետք է ինքը պինդ լինի։ Բաղադրատոմսը ավելի կոնկրետ չափաբաժիններով կթողնեմ ներքևում։ Այսքան խմորով ես պատրաստելու եմ 2 աջարական, իդեպ բավականին մեծ չափի, հա, շատերի համար կարող է մեծ լինի, հաստատ փոքր չի լինի, 2 մեծ չափի աջարական և մի փոքրիկ նորմալ չափի, սենց կլորիկ խաչապուրի։ Վերջում արդեն պատրաստի խմորի վրա ավելացնում ենք մի փոքրիկ կտոր հալված կարակ, մոտ 50 գրամ, ու մի հատ էլ կարաքով ենք հունցում խմորը, որպիսի իր կպչունությունը ավելի կորի, և տեղավորում եմ ձեթով պատված տարայի մեջ, ու էլի փակելու եմ ու թողնեմ իրեն մի կես ժամ ամենաքիչը հանգստանա, մինչև ես այդ ընթացքում կպատրաստեմ մի չուկը, իսկ մի չուկը ինչքան համով պանիրներ ընտրեք, բնականաբար խաչապուրին այնքան ավելի համովա լինելու։ Այսպես թողնելու եմ խմորը հանգստանա, հիմնականում ես խմորը դնում եմ միկրոալիքային վառարանի կամ ջեռոցի մեջ, իհարկե չմիացրած վիճակում, որովհետև այնտեղ ավելի տաք է, քան սովորական սենյակում, և խնդրեմ տեսեք, թե մոտավորապես կես ժամ հետո ինչ տեսք ունի արդեն խմորը, որը հասունացել է, շատ սիրուն, շատ թեթև։ Իսկ միջուկի համար ցանկալի է իհարկե վերցնել սուլուգունի պանիր, բայց քանի որ ձեռքի տակ չկա, հա, հենց սուլուգունին իսկական, ես վերցրել եմ մի գունդ հալվող պանիր, մի քիչ աղի պանիր և մի քանի տեսակի այդպես քերած պանիրների խառնուրդ։ Այս տարօրինակ ձայների համար հայցում եմ ձեր ներողամտությունը, մեր կողքին շինարարություն է տեղի ունենում,
Aha, panirները եւս պատրաստ են։ Իհարկե կարելի է panirները, այսինքն միջուկը, հենց այսպես panirները խառնել իրար եւ հենց դա դնել խաչապուրու մեջ, բայց ես որոշեցի այս անգամ այս panirների խառնուրդին ավելացնել մի փոքրիկ կտոր կարակ եւ մի հատ էլ ձու։ Բավականին լավ ստացվեց։ Ուղղակի հալված կարակը էլի մի 50 գրամ, ինչքան որ խմորին էինք ավելացրել, մեկ ձվի հետ պանիրներով լավ խառնեցի, ինքը ավելի կպչուն դարձավ։ Եվ այս ամեն ինչը բաժանեցի 3 մասի, քանի որ արդեն ասացի 3 խաչապուրի եմ թխելու, 2 աջարական եւ մի հատ կլոր։ Այսպես էս երկարները աջարականի համար են, իսկ գնդակը կլորիկի։ Ու երբ արդեն խմորը հասունացել է, իսկ միջուկն էլ պատրաստ է, կարելի է արդեն անցնել խաչապուրիների պատրաստմանը, արդեն բուն ընթացքին։ Տեսեք, թե ինչ փափուկ, ծակ-ծակ, այսինքն շատ նուրբ, եթերային, այսինքն ամպիկի նման խմորը ստացվել։ Վստահ եմ, որ եթե անեք այն ձևով, որը ցույց է տրվում հոլովակի մեջ, հաստատ պիտի ստացվի։ Կարևորը, որ աղը միանգամից չավելացնեք խմորիչին եւ որ այն հեղուկը, որի մեջ խմորիչը լցնելեք, շատ տաք չլինի եւ ոչ էլ սառը։ Մի 2 այդ հանգամանքները, որ հաշվի առնեք, վստահ եմ, որ լավ կստացվի խմորը։ Այս խմորով կարող եք նաեւ թխել հաց ու խմորային ցանկացած բան, հա, շատ հաճելի, շատ հաջող խմոր է։ Այս ցայները ինձ արդեն միաթայնացնում են, բայց ես այլ ընտրանք չունեմ, քանի որ շինարարությունը շարունակվելու է ամբողջ օրվա ընթացքում։ Ուսան գոնե շատ բարձր չի լսվել ձայնագրության մեջ։ Արդեն խմորը վերցնում ենք, սեղանին ալյուր ենք անում, որ չկպնի։ Ինչպես տեսնում եք, խմորը բավականին հաճելի է, ինքը ոչ պինդ է, ոչ շատ փափուկ, ոչ ձեռքերին կպչող։ Այսպես ձվաձև, օվալաձև բացում ենք խմորը։ 2 խաչապուրի եմ պատրաստելու, որոշեցի ամեն մեկին մի տեսք տամ, որպեսզի ընտրություն ունենաք, հա, թե ինչպես ձեզ հարմար կլինի, ինչպես ձեզ համար ավելի հեշտ կլինի եւ որ տեսքը ձեզ ավելի դուր կգա, որ այդպես էլ անեք։ Առաջին ձևը այսպես, պանիրը դնում ենք մեջը, փակում ենք բոլոր կողմերից, որպեսզի անցքեր չմնան, եւ հետո կտրելու ենք ու արդեն խաչապուրու տեսքը տանք։ Այս ձևը, եթե անկեղծ ասեմ, ինձ այդքան էլ դուր չի գալիս, բայց քանի որ ճաշակին ընկեր չկա, գուցե ինչ-որ մեկին այսպես ավելի դուրեկան լինի, ավելի հաճելի, քան մյուս ձևը։ Իմ կարծիքով մյուսը ավելի դասական տարբերակն է, որը ավելի շատ է հանդիպում ու որին մեր աչքը ավելի շատ սովոր է։ Այսպես պանիրը հավասարաչափ բոլոր տեղերում տարածում ենք եւ դնում ենք մի կողմ ու անցնում ենք հաջորդի պատրաստմանը, որի տեսքը ես ավելի շատ եմ սիրում, եթե անկեղծ։ Այս մեկի համար ուղակի պետք է օվալը ավելի մեծ անել, քանի որ հետո ներս ենք իրեն ցալելու եւ ինքը փոքրանալու է։ Այսպես մեծ բացում ենք, պանիրը հավասարաչափ տեղավորում ենք ցալվող այդ կողքի մասերում ու բոլոր տեղերում, մի խոսքով, ինչքան շատ պանիր, այնքան համով խաչապուրի։ Ու այսպիսի շարժումներով խմորը ցալում ենք, պանիրը թողնելով ներսում։ Չգիտեմ, մեկնաբանություններում գրեք ձեզ որ ձևն է ավելի շատ դուր գալիս, ինձ այս սովորական դասական տեսքը ավելի շատ դուր եկավ, քան այն ավելի շատ լոդկայի տեսք ունեցողը։ Մինչև վերջ չէի կարողանում ինձ զսպել ու ուզում էի կողքերը այս իրանման սենց հավաքեի, բայց ասեցի զսպի քեզ Տաթևիկ, միգուցե ինչ-որ մեկին այդպես ավելի շատ դուր կգա, թող 2 տարբեր տեսակի խաչապուրիներ լինեն։ Թխելու եմ սետկայի վրա, ինչպես միշտ ես խմորային բաները սիրում եմ թխել սետկայի վրա, շատ-շատ լավ է ստացվում, երբեք տապակի մեջ չեմ թխում։ Տեղավորեցի արդեն սետկայի վրա, ներսում լցնում եմ պանիրը, մյուս խաչապուրը նաև, ու խնդրեմ 2 տարբեր խաչապուրի, 2-ն էլ շատ համեղ, միևնույն բաղադրիչներից բաղկացած, բայց տարբեր տեսք ունեն։ Վրան քսելու եմ ձվի դեղնուց, կարող եք բաց թողնել, եթե չեք սիրում, ես անձամբ սիրում եմ, երբ խմորի վրա միշտ կսված է լինում այս դեղնուցը, ինձ այդպես տեսքը ավելի դուր է գալիս, բայց դե պարտադիր պայման չէ։ Ու այստեղ, ինչպես կարող եք տեսնել, ինձ օգնության է հասնում իմ գլխավոր օգնականը։ Ну, блин, ахтика. Оставай к себе. Угу. Ну, кто? Парнелем, в чем гони, Алис? Кси. Ай.
մտածել ենք անեմ անեմ։ Քսիտե։ Ուրիշ տեղեր էլ քսի այստեղ, այսենց, բոլորով պիտի քսես դրիպ տեղերը։ Ուշկովն էլ քսի։ Հայտքովն էլ տեղ էլ քսեմ։ Քսի։ Այ, ոչ ինչ, ոչ ինչ քսի։ Ատա մեծացել ենք անեմ։ Քսի։ Սիրում, սիրում։ Սիրում ենք սում։ Սարկում եմ, որ պապան ու մաման ու գայշը ուտեն։ Դե սարկի։ Սարկում եմ։ Բսի։ Եվ վերջ, մեր խաչապուրիները պատրաստ են գնալու նախորոք շատ տաքացված ջեռոց։ Ես կոնկրետ դրեցի 235 աստիճանի տաքացված ջեռոցը, պետք է շատ տաք լինի, որ դնելուց անմիջապես հետո միանգամից ուռեն։ Եվ մինչև աջերականները կթխվեն, կարող ենք պատրաստել մեր կլորիկ խաչապուրին, որը էլի շատ համով էր։ Իդեպ համոռացա ասեմ, որ այս պանրային խառնուրդին, եթե ձեզ մոտ պանրիները աղիչեն, անպայման աղ ավելացրեք, որպիսի խաչապուրու համը չտուժի, այսինքն մի թեթև աղիություն շատ հաճելի է խաչապուրու մեջ, շատ չէ, բայց մի փոքր, եթե պանրիները անհամեն, անպայման աղը չմոռանաք։ Ու այսպես պանիր դնում ենք ներսում, փակում ենք, ինչպես որ կլոր գաթան են պատրաստում, փորձում ենք այնպես տապակացնել, որ պանիրը գնա ամբողջ մասով, ոչ մի տեղը դատարկ չմնա, եւ վրան էլի կսեցի մի փոքր ձու, քանի որ ինձ մոտ մնացել էր, կարելի է իհարկե նաեւ չքսել, բայց շատ գեղեցիկ փայլուն հաճելի խաչապուրի ստացվեց, այնպես որ խորտ կտամ կսել, տեսեք ինչ փուչիկներ են ամեն կողմից դուրս եկել։ Շատ լավն էր խմորը, անպայման հաջորդ անգամ էլ այս նույն խմորով կպատրաստեմ։ Իհարկե սիրում եմ տարբեր փորձարկումներ անել, անթատ նոր խմորներ փորձել, բայց դե հիմնականում բոլորն էլ այս խմորիչով խմորները գրեթե ոնց որ նույն պրինցիպով են, հա, պատրաստվում, կարող է մի բաղադրիչ ավել, մի բաղադրիչ պակաս, հիմնականում ջուրը, կաթը իմ մոտ պարտադիր են, որովհետև կաթով հիանալի է ստացվում։ Վրան էլի լցրեցի մի փոքր պանիր, էլի արդեն տեսքի համար, եւ սա էլ իմ կլորիկ խաչապուրին, որը էլի շատ համով է, շատ-շատ խմորը, այնքան նուրբ, բարակ, փափուկ, պանիրները համով, ու ահա թե ինչ տեսք ունեն արդեն ուռած խաչապուրիները, սա արդեն մի 3-4 րոպե իրենք ջեռոցում էին, երբ արդեն մի թեթև կարմրում է, պանիրը հալվում է, պետք է հանել, այսպես մի քիչ սեղմում եմ, որ պանիրը նստի, որպեսզի ձուն կոտրելու դեպքում կողքերից չթափվի, այսպես տեղ ենք ազատում, որպիսի դնենք մի կտոր կարակ, կարակը լավ հալվի եւ ձուն արդեն կոտրենք այդ հալված կարակի մեջ։ Կարակը դնում ենք բնականաբար նաեւ մյուս խաչապուրու մեջ։ Օ, հուսով եմ հիմա ոչ մեկ սոված չի նայում այս վիդեոն, որովհետեւ նմանատիպ հոլովակները հակած հուսված են սոված մարդկանց։ Եվ այստեղ ես փորձում եմ մի ձեռքով նկարել եւ մի ձեռքով կոտրել ձուն, ինչի արդյունքում կեղևը մնա ձվի մեջ, բայց մի անհանգստացեք, ես այն հանեցի, մյուսի մեջ կոտրեցի երկու ձու, որովհետեւ սովորաբար ես սիրում եմ միշտ երկու ձու կոտրել, բայց այն մյուսը հանուն ձեզ, որ ունենանք այդ դասական աջարականի տեսքը, մի ձու կոտրեցի, որովհետեւ սովորաբար հենց այդպես էլ անում են, ու տեսեք թե ինչ ախորժելի պահ է հիմա։ Հիմա ձու չսիրողները չասեմ ինչ կասեն, բայց չեմ կարծում, որ չսիրողները նայեն այս վիդեոն, որովհետև չգիտեմ ինչ ուզում եք ասել, ես շատ եմ սիրում։ Էլի կարակ ենք դնում, անպայման չենք մոռանում աղ, կարմիր ու սև պղպեղներ անել, սենց այդ վերջին շտրիխը, հա, փորձելուց առաջ։ Եվ վերջ, մեր անմահական խաչապուրիները պատրաստ են, գրեք տեսնեմ ձեզ որ տեսքով խաչապուրին է ավելի շատ դուր գալիս, ինձ այս մեկն է ավելի շատ դուր գալիս, քան այս մյուսին, չգիտեմ ինչ անուն տամ։ Կարող ենք արդեն փորձել, հերթով փորձեցինք բոլորս էլ շատ հավանեցինք, առաջին անգամը չէր բնականաբար, ես բավականին հաճախ եմ պատրաստում խաչապուրի, որովհետև շատ սիրում ենք,
համը ուղակի անմահական էր, այստեղ գլխավոր բաննա, դեգուստատորնա փորձում հիմա խաչապուրին, իրա բոքոնիկ թատիկներով, ինքն էլ շատ սիրում, ուշ կգնում այդ զզբոկելու, թաթախելու պրոցեսի համար, և այստեղ չարչարանքներից ապաշխարանք, հերթը հասավ տանջվողին 2 ժամ, շատ համով էր, և մինչև մենք կերանք մեր աջարականները, այդ ընթացքում թխվեց նաև այս փոքրիկ, կլորիկ, գնդելիկ բոքոնիկը, էլի շատ շատ համով է, շատ լավներ, խմորը այնքան լավներ, տեսեք ես տարբեր տեղերից ուռելա, կարելի էր իրեն ծակծկել, որ սենց չուրեր, բայց կարևորը համով էր, ինձ թվում է այսպես էլ տեսքվա չի, այսպես մի քիչ ուռուցիկ, կտրում ենք նաև այս մյուս խաչապուրին, տեսեք թե ներսում ինչա կատարվում, ինձ թվում է խոսքերն ավելորդ են, հիմա ես ոնց նկարագրեմ այս համովությունը, ուղակի գնացեք, պատրաստեք, փորձեք, համոզվեք ինքներդ, որ շատ համով է, այստեղ մի հատ խնդրում եմ այս խրթխրթոցը լսեք խմորի, վաու, վերջնա, շատ համով է, իսկ ես ձեզ մաղթում եմ օրվա հիանալի շարունակություն, սոված մի մնացեք, համով համով սնվեք, սիրեք, եղեք սիրված, իսկ մենք կհանդիպենք հաջորդ վիդեոյում, որտեղ էլի մի հատ համով բան ենք պատրաստելու, ցտեսություն.